Ինքն է քրեական գործի հարուսումը դա դատախազի իրավունքն է, այսինքն երբ որ դատախազը տեսնում է հանցագործության հատկանիշներ, նա պարտավոր է քրեական գործի հարուսումը։ Եվ երբ որ քրեական գործը հարուսվում է այս կամ այն ոլորտում որևէ չարաշահ մանկապակցությամբ, դա ամենևին չի նշանակում եւ չի կարող նշանակել, որ այդ համակարգերի ղեկավարների կամ համակարգերի աշխատողների միջև կամ նրանց կողմից կամ որոշակի հակասություններ։ Եվ ինձ համար անկեղծ ասած եւ անընդունելի է եւ զարմանալի, որ յուրաքանչյուր համակարգի կամ պաշտոնատարանձի կողմից իր լիազորությունների իրականացումը անպայմանորեն ներկայացվում է էմոցիոնալ կամ անձնական որոշակի զեղումներով եւ դրդումներով։ Դա ինձ համար ինչու է անընդունելի, որովհետեւ քրեական գործի հարուցում, քրեական հետապնդման հարուցում, դրանցից յուրաքանչյուրը քրեական քաղաքականության այն մասն է, որով մենք մարդու ճակատագրի հետ ենք ապրում։ Եվ ես չեմ կարծում եւ վստահ եմ, որ երբեւե էմոցիոնալ կամ անձնական շարժառիթներից կամ դրդապատճառներից ելնելով չի կարելի մարդու ճակատագիր որոշել։ Եվ ավելին, մարդու ճակատագրի նկատմամբ հարգանք եւ մարդու կենսագրության եւ ապրած կյանքի անունի նկատմամբ վերաբերմունքը չի կարող եւ էմոցիոնալ հարթության կամ անձնական կամ խմբային շահերից ելնելով իրականացվել։ Այդ առումով ինձ համար անընդունելի է, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ որևէ անձնական կամ էմոցիոնալ հարթության մեջ չի կարելի նման հարցերը քննարկել, չի կարելի նման հարցերի նկատմամբ վերաբերմունք ցուցաբերել, որովհետեւ մենք գործում ենք յուրաքանչյուր քրեական գործով կոնկրետ մարդու ճակատագրի հետ։ Եվ մարդու ճակատագիրը եւ դա պարտավորեցնում է յուրաքանչյուրիս, հատկապես դատախազին, որ հսկողությունը իրականացնում նախաքննության օրինականության նկատմամբ, լինել հատկապես զուսպ եւ հատկապես հիմնավորված եւ կշռադատված մոտեցումներով աշխատած։ Պարոն դատավազ իրավապաշտպաններ շարունակում է Շանթալցյանի դատավազքի մեր քաղաքական ենթատեքստ տեսնել։ Պարոն դատախազ, ես չեմ տեսնում քաղաքական ենթատեքստ։ Ես չեմ կարող տեսնել քաղաքական ենթատեքստ, որովհետեւ քրեական հետապնդման հարուցման եւ քրեական հետապնդման իրականացման գործընթացում որևէ քաղաքական գործոն կամ որևէ քաղաքական ենթատեքստ չի կարող լինել, որովհետեւ ամբողջ գործը բավականին հիմնավորված, պատճառաբանված եւ ապացույցներով, եւ դուք ինքներդ լավ տեսել եք, անգամ տեսագրություններով հագեցած է, եւ այդ տեսակետից ապացուցողական բազայի առնչությամբ, եթե դուք ինքներդ օբյեկտիվորեն որսեք այդ ամեն ինչը համադրեք, դուք ինքներդ կտեսնեք, որ քաղաքական ենթատեքստ չի կարող այդ լինել։ Եթե այդքան օբյեկտիվ է, ինչու՞ մյուս գործերում եւս այդքան օբյեկտիվություն չեք ցուցաբերում։ Սուրի Խաչատրյանի որդին ինչ ուզում անում է Հայաստանում, իսկ Հայաստանի իրավապահ համակարգ կարգադատություն իրականացնող մարմինները աչք են փակում, եւ ոչ միայն Սուրի Խաչատրյանը, այլ նաեւ շատ ուրիշ։ Ես կարծում եմ ձեր հայտարարության նախ երկու բան։ Բացահայտվածությունը, գործի բացահայտվածությունը կամ հանցագործության բացահայտվածությունը, դա նախաքննության մարմինի գործառույթ է եւ էլեմենտար սահմանադրական սահմանադրության վերաբերյալ որոշակի պատկերացումի ընթացքը, որ խոսում ենք, լավ, երբ որ դուք նայում եք սահմանադրությունը եւ սահմանադրությամբ դուք հստակ կարողանում եք հստակեցնել եւ տեսնել, որ գործի բացահայտվածությունը եւ դրա համար պատասխանությունը դա դատախազական գործառույթ չէ, դա քննչական գործառույթ է։ Դատախազը այս գործերը իրականացնում է, ինչ վերաբերում է այդ բոլոր գործերի նկատմամբ։ Սուրիկ Խաչատրյանի գործի, այն նախկին գործի, որը դուք անվանել եք Սուրիկ Խաչատրյանի գործ, ես այդ գործի վերաբերյալ իմ դիրքորոշումը վաղուց հայտնել եմ, բազմիցս հայտնել եմ, եւ ես այդ դիրքորոշումը ինչ որ կամ ինչ վերաբերում է, որ որդին այս է անում, այն է անում, ցանկացած դեպքում, երբ որ կան հանցագործության մասին օրենքներ եւ կլինեն բավարար հիմքեր եւ ապացույցներ, որոնք քննչական կոմիտեն ձեռք կբերի, ապա համապատասխանաբար անձկը ենթարկվի քննական պատասխանատվության։ Պարոն Կոստանյան, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Սերժ Սարգսյանը Կոլումբիայի համալսարանի ուսանողների հետ հանդիպման ժամանակ ասել է, որ Շանթ Հարությունյանը հանցագործություն է կատարել, ապա նշել, ձեր երկրում խուլիգանությունը չի պատժվում, երբ մարդ խուլիգանություն է կատարում, ըստ ձեզ սա անմեղության կանխավարկածի խախտում չէ, մինչև դատավճիռը այսպիսի բան հայտարարել է, եւ արդյոք դա իր ազդեցությունը չունեցավ այդ հայտարարությունը դատավճիռի վրա։ Ուրեմն դատավճիռը կայացվում է
կամ մեղադրական կամ արդարացման ապացույցների հիման վրա եւ ոչ թե որևէ հայտարարության կամ մեկնաբանության։ Այսինքն, անկախ նրանից ինչ հայտարարություններ կհնչեն, որովհետեւ դա նույն հաջողությամբ յուրաքանչյուրը ձեզանից, մեզանից, ոչ ես պաշտոնապես, կարող ենք այս կամ այն անձի գործողությունների, այս կամ այն վարքագծին տանք համապատասխան գնահատականներ, այդ թվում իրավական գնահատականներ եւ մեկնաբանություններ։ Եվ այստեղ նույն ձև, օրինակ, ինձ փորձում էին ներկայացնել, որ տեսեք, երբ որ մինչև դատական հարցը ձեր գործն է, չէ՞, մինչև դատական դատավճրի կայացումը, դատախազը, գլխավոր դատախազը հայտնեց, որ այսպես։ Գիտեք, խնդիրը նրանումն է, որ դատախազի գործառույթը հենց նրանումն է, որ ինքը պետք է մեղադրանքը պաշտպանի։ Բայց դատախազին, չէ՞, ոչ թե նախագահինը։ Խնդրում եմ ընդհատեք, լավ։ Այսինքն, մինչև գործը դատական, ճիշտ է, եւ անձը մեղավոր է ճանաչվում հանցագործության կատարման համար, երբ որ կա օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, բայց երբ որ դրա վերաբերյալ տալիս է գնահատական եւ դատախազը վերակենում նախաքննության որևէ փուլում, անգամ մինչև դատավճրի օրինական ուժի մեջ մտնելը հայտնում է այս կամ այն գործի վերաբերյալ իր դիրքորոշումը, նա այո մեղավոր է կամ ոչ մեղավոր չէ։ Դա հենց դատախազական գործառույթ է, դատախազը ինքն է որևէ փուլում ասում, այստեղ մեղավորություն կա, եւ այն հանգամանքը, որ մեղադրանք է առաջադրվել այդ անձին կամ մեղադրանքը պաշտպանում է դատարանում, նշանակում է դատախազը ինքը գտնում է, որ այս անձը մեղավոր է։ Ինչ վերաբերում է որևէ մեկնաբանությունների, որոնք կարող են հնչեցվել, սա ինքնին չի կարող անմեղության կանխավարկածի դաշտում ինքնին դիտվել, որովհետեւ անմեղության կանխավարկածի խախտումը ըստ էության համարվում է ոչ թե որևէ անձի կամ քաղաքացու կամ քաղաքական գործչի կամ պետական գործչի կողմից նախնական վերաբերմունքը որևէ հարցի վերաբերյալ, այլ այն պաշտոնատար անձի, որը իր իրավասության սահմաններում իրավասուճի գնահատական տալ մինչև որոշում կայացնել։ Օրինակ, եթե դատարանը մինչև դատավճրի կայացումը, դատավճրի հրապարակումը հայտնի այդ մասին որևէ դիրքորոշում, այո, մենք դա կդիտենք որպես անմեղության կանխարգելում։ Բայց Սերժ Սարգսյանը այսինքն ՀՀ նախագահի մարտական ՀՀ նախագահի հայտարարությունը զուգահեռ եք խոսում, մի րոպե։ Բոլորը զուգահեռ եք խոսում, ճիշտ է։ Դրա համար եկեք հերթով խոսում, հետո։ Մեկդ մյուսի հարցը եւ կրկնում է եւ հակասում է, ես չգիտեմ որ հերթականությամբ։ Ինձ համար բազ մեջ հարց։ Դուք նոր քիչ առաջ խոսում եք եւ ասացիք անձնական վերաբերմունք են դրսեւորում, ինչ անընդունելի համարեցիք, խոսելով այդ վարչության մասին, քննչական Չէ, ես դա չասացի, հարցս ուրիշ բան է։ Ես ասում դուք որ հարցը տրվեց, որ արդյոք սա անձնական որոշակի նկարտուններ ունի կամ հիմքեր կամ շարժառիթներ ունի, ես ընդամենը ասացի, որ մարդու ճակատագիրը չի կարող որոշվել անձնական, էմոցիոնալ որևէ շարժառիթներով պայմանավորված։ Դուք նկատում եք անձնական էմոցիոնալ շարժառիթներ։ Որտեղ հայտարարություն, վարչության քննչական քրեական գործերում։ Եվ ինչպես է որ հենց քննչական կոմիտեի քննությունները, ուրեմն որը դատախազությունը քննիչ չունի եւ 2007 թվականից դատախազությունում քննիչ չի եղել։ 1. Երկրորդը։ Հարցադրումը հետեւյալն էր. արդյոք այն հանգամանքը, որ դուք քրեական գործեր եք հարուցում, դա պայմանավորված չի անձնական կրթություններով։ Եվ պատասխանը հետեւյալն էր, որ ես չեմ կարող մարդու ճակատագիրը որոշել անձնական կամ էմոցիոնալ հարցում։ Հիմա այլ հարց ունեք։ Պարոն Տոտակոս, մի հարց եմ ասել։ Դատարանին իրավապահ մարմինները չկարողացան դատարան վերեն ոչինչ որպես փակածություն դատարանների գործով, բարձրել որ տեղը հայտնի չէ։ Իսկ երբ մամուլում հրապարակում եղավ նրա մասնակցության միջադեպի մասին, Սյունիքի մարզպետը Սյունիք Խաչատրյանն ասաց, որ Տիգրանը Գորիսում չի, դա չի կարող լինել, որտեղ Տիգրանը հիմա Երևանում է։ Ես խոսքեր չեմ մեկնաբանում, ես դեռ փաստեր չունեմ։ Որևէ մարդ լիներ, հիմա մեկ ասում եք, մեկ ասեց ցենս, մյուս ասեց ցենս, ես ու ամեն մեկի ասած չեմ կարող մեկնաբանեմ։ Եթե դատարանին, եթե ՎԿ-ին դատակոչում են դատարան եւ ՎԿ-ն չի ներկայանում, համապատասխանաբար ընդհանցակար գոյություն ունի։ Անձին բերման ենթարկելու որոշում է կայացում վարույթ իրականացնող մարմինը։ Այս դեպքում դատարանը թե ինքը Գորիսում է, թե Երևանում է, թե չգիտեմ որտեղ է, դա հարցի 48-րդ կողմն է։ Թե Սուրիկ Խաչատրյանը ոնց է մեկնաբանում, թե նա որտեղ եղել, դա 48-րդն է։ Այդ տեղեկությունը, գիտեք ոնց, որտեղ ուզում է լինել, կա ընթացակարգ։ Եթե դատակոչի ենթարկված անձը չի ներկայանում դատարան, վարույթ իրականացնող մարմինը կարող է որոշում կայացնել նրան բերման ենթարկելու մասին։ Այսքան դատախազ մի հարց էլի։ Վերջի հարցը, լավ։ Ոնը երկու դեպքում փաստել որ
առաջին դեպքում ամեն քնուսի ներակում հետ կապված, երբ որ հեքացան գործի հարցումը մերժել է, սակայն ձեր որոշմամբ գործ հարցրել։ Եվ մյուս դեպքը Ալեք Գենիգոմշյանի մասով, երբ որ ոստիկանությունը գտել էր որոշիչ չկաց արարական քննությունում, եւ սակայն բան եղավ, գործ հարցրեց դարձյալ հեքացի կողմ։ Այս փաստերը ինչպես է գնահատում, այսինքն արժանահավատ չեն, եւ հեքացի դեպքում եւ ոստիկանության ծառայական քննության դեպքում արժանահավատ չեն այդ։ Արժանահավատության մասին չի խոսքը։ Ծառայական քննության առաջ դրված խնդիրները լրիվ այլ բովանդակություն են։ Ծառայական քննությամբ չկան այն դատավարական գործիքները եւ դատավարական երաշխիքները, որոնք կարող են ըստ էության ամբողջականացնել դեպքի իրական հանգամանքները։ Այսինքն իրականացում է ծառայական քննություն, վերցվում են բացատրություններ, ընդ որում այս դեպքում որևէ անձ պարտավոր չի ներկայացնել բացատրություն, ոչ էլ պարտավոր է ներկայացնել գալ ներկայանալ ինքնին, հա, ընդունենք այդ հնարավոր դժոխ սուբյեկտը։ Քրեա դատավարական տեսակետից այդ երաշխիքները բավականին շատ են եւ դրանով պայմանավորված երկու դեպքում էլ եւ նաեւ այդ ոստի եւ ամեկ պլյուսի եւ այս երկրորդ դեպքում էլ, այո, հատուկ քնչական ծառայությունում քրեական գործարարություն մերժելու մասին որոշում էր կայացվել, սակայն այդ որոշումը վերացվեց եւ ուղարկվեց քննության, նկատի ունենալով, որ մենք էլի չենք խոսում հաստատ մեղավորության կամ անմեղության մասին, նկատի ունենալով, որ միայն քրեական գործի շրջանակներում է հնարավոր ըստ էության այս նյութերի պայմաններում որոշել իրականում հանցագործություն տեղ գտելը, թե տեղ չի գտել եւ մեղավորության ասջալ։ Նույնը հենց երկրորդ դեպքի հետ կապված, որ ծառայական քննությունը ինքնին որպես երևույթ ի վիճակի եւ իզորու չի պարզելու այն ամենը, ինչ որ իրականում տեղի ունեցել եւ միայն եւ չի կարող բավարարել։ Եվ որովհետեւ ծառայական քննությամբ չի կարող առերևույթ հանցագործության հատկանիշների հերկման կամ հաստատման հետ կապված որևէ ընթացակարգ լինել։ Եվ դրա համար նման դեպքերում որոշում է կայացվում քրեայիրավական ճանապարհով հարցի պարզման վերաբերյալ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Զավեն, շատ եմ խնդրում։ Այն ամենատեղ մի անգամ պատասխանելու իմ հարցին։ Ներողություն, էլ երեխի։ Ես ուզում եմ, գիտեք ոնց։ Մի ինչ որ ֆորմատ կմտածեմ, որ նստենք, ինչ կա ուզում եք 5 ժամ։ Հավատ ես չեմ կարա շապատը մեկ հասուլիս լավ չէ։ Շատ լավ, շատ լավ, չեք գրավիլ։ Շապատի հասնելի։ Մի անգամ պատասխանելով իմ հարցին, թե ինչու չի բաց հայտը մարդի մեկի գործը, երեք փաստ եք նշել։ Ռիվոլյուցիոն օբյեկտիվության բացակայություն։ Ձեր հայտարարությունից ամիսներ հետո Աղան Վարդանյանը հայտարարում է, որ մարդի մեկի բոլոր բացահայտումներն արմած են։ Արդյոք սա անպատասխանատու հայտարարություն չէ։ Եվ ինչ ասեք Աղան Հովսեփյանը ինքը թող մտա թող մեկտա